Ձեր եկավացում 46 մետր ընդհանուր մակերեսով երահարկ մասնաշենքում ստեղծված ենթակառուցվածքներով կահավորված մարտչական սենյակներ, հանդերձարաններ, ցնցուղարաններ, դասասենյակ, լսարան, բժշկական սենյակ, վարչական մաս, ինչպես նաև արհեստական 1 եւ բնական խոտածածկով 3 խաղադաշտ, որոնք համապատասխանում են FIFA-ի եւ UEFA-ի կողմից պրոֆեսիոնալ ֆուտբոլի համար ընդունված չափորոշիչներին։ Այն Վանաձորի ֆուտբոլի ակադեմիան է։ Այստեղ մարզվելու հնարավորություն ունեն մինչեւ 600 պատանիներ եւ աղջիկներ։ Վանաձորի քաղաքապետանի ֆիզկուլտուրա և սպորտի բաժնի պետ Գևորգ Մացակյանը լավ է հիշում Լորին խորթային տարիներին ուներ Լորի ֆուտբոլային թիմը, ով հպարտության շատ առիթներ էր տալիս բազմաթիվ պատճառներով ու խնդիրներով սպորտաձևը սկսեց անկում ապրել մարզում երկրաշարժից և հետխորթային տարիներից հետո։ Մարզադահլիճները վատ պայմաններում հայտնվեցին, երկրաշարժից հետո մխիթար պայմաններում հայտնվեց նաև Վանաձորի մարզադաշտը։ Այսօր ֆուտբոլի ֆեդերացիայի նախաձեռնությամբ կառուցվեց մեր Վանաձորում այս հրաշալի ակադեմիան, ֆուտբոլի ակադեմիան, որը իմ կարծիքով մեծ խթան կհանդիսանա եւ մեր Վանաձորյան ֆուտբոլի զարգացման գործում։ Ֆուտբոլի ակադեմիան լավ նախադրյալ է սպորտաձևի զարգացման ու տարածման համար, համոզված են նաեւ վետերան մարզիկները։ Ամեն դեպքում ֆուտբոլը մնում է ամենահետաքրքիր սպորտաձևը, կարելի ասել համար առաջի սպորտաձևը, ու այս պայմանները ավելի մեծ ձգտում կառաջացնի երեխաների մոտ։ Մարզումներն այստեղ սկսվել են սեպտեմբերից եւ արդեն մարզվող երեխաների թիվը հասել է 150-ին։ Համեմատած, ասենք, մեր քաղաքային մարզադաշտի, սա բոլորս է տեսնենք, որ սրան հրաշք դաշտեր են։ Մենք շատ ենք երազել այսպիսի դաշտերի համար, այսպիսի պայմանների համար։ Ստորագրել։ Շուտ կդրում, բարը շատ էս։ Քանի տարեկան ես։ 9։ Նախագահ Սերժ Սարգսյանը ներկա գտնվեց ֆուտբոլի ակադեմիայի բացման առողջության։ Ակադեմիայի կառուցման ծրագիրը Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի եւ ֆուտբոլի եվրոպական միության կողմից իրականացված համատեղ ներդրումային ծրագիր է։ Կարդիականացվի եւ կզինվի նաեւ առողջապահությունը մարզում։ Վանաձորի բժշկական համալիրի կառուցմամբ դեռևս 2013 թվականին հանրապետության նախագահը ներկա էր գտնվել բժշկական կենտրոնի հիմնարկեքին։ Այսօր նախագահ Սարգսյանը բժշկական կենտրոնի շին հրապարակում է 3270 քառակուսի մետր մակերեսով ծննդատան եւ 11880 քառակուսի մակերեսով հիմնական մասնաշենքերում կգործի նոր բուժ համալիրը։ Հիմա ընթանում են արտաքին երեսապատման աշխատանքները, ներքին հարդարման աշխատանքները։ Ծրագրով միջև տարվա վերջ ունենք փակել լրիվ արտաքին երեսապատումը, ապակեպատումը եւ արդեն մի հատվածում կատարում են ներքին հարդարման աշխատանքները։ Շենքը դրած է բարձիկների վրա, նախագծողների կողմից դրված է շենքը բարձիկների վրա, 9 բալ սեսմակայության տակաշենքը հաշված, նորագույն ծածկերն են այստեղ դրած, թեթև ծածկեր են, որոնք բավականին թեթևացրել են շենքը եւ սեսմակայությունը ուժեղացրել են։ Ըստ պայմանագրի մենք պետք է ավարտենք մյուս տարի հոկտեմբերի վերջ շենքը, երևի թե մի 2-3 ամիս կլինի ընդհանուր հազման փուլը, որ բոլոր գերատեսչությունները տան իրենց փաստաթղթերը, ըստ պայմանագրի մինչև հոկտեմբերի 17-ը, հոկտեմբերի վերջի 17-ին տիրապետենք։ Առողջապահության նախարարի վստահեցմամբ արդիականացման արդյունքում նախատեսվում է էապես բարելավել բժշկական ծառայությունների որակը եւ մաչելիությունը մարզի եւ հարակից տարածաշրջանների ամբողջ ազգաբնակության համար անմիջապես տեղում։ Մարզն ունի ոլորտում նեղ մասնագետներով ապահովելու հարց։ Առողջապահության ոլորտի պատասխանատուներին նախագահը հանձնարարեց քննարկել խնդիրը եւ արդյունավետ լուծում գտնել։ Էֆետ եւ 30 մարչակալով պակաս է նախկինից, 190 մարչակալ է կազմում նրա հնարավորությունները, բայց արդիականացված եւ ժամանակակից կենտրոնը լինելու իր բոլոր ենթակառուցվածքներով։ Արդիականացման ծրագրի շրջանակներում Վանաձորի բժշկական կենտրոնում նախատեսվում է ընդհանուր առմամբ իրականացնել շուրջ 6.6 միլիարդ դրամի ներդրում, որից ընդդատան մասնաշենքի կառուցման, ինչպես նաեւ բժշկական սարքավորումներով եւ անհրաժեշտ կահույքով կահավորման նպատակով զգալի ներդրումները իրականացնում Տաշիր բարեգործական հիմնադրամը։ Հիմնադրամի կողմից ներդրումային թիվը 4 միլիարդ դրամի է հասնում։ Հիմնական մասնաշենքի կառուցումն իրականացնում է Հայաստանի Հանրապետության կառավարության առընթեր քաղաքաշինության պետական կոմիտեն։ Այդ մասնաշենքի բժշկական սարքավորումներով եւ կահույքով ապահովման աշխատանքները կիրականացվեն համաշխարհային բանկի վարկային ծրագրի շրջանակներում։ Հիվանդանոցի եւ ծննդատան մակերեսը մոտավորապես 12.5 հազար քառակուսի մետրը, իսկ
բուժ ծառայությունը Վանաձորի Լոռու մարզի բուժ ծառայությունը հանձնում է պետության 4.5000 մետր տարածքներ։ Այսինքն մոտավորապես 2.5-2.8 անգամ ավել մենք տարածքներ ունենք, որոնք պետքա սպասարկվեն։ Ուրիշ բան, մի քիչ ուրիշ կլինեն պահանջները մասնագիտացման և պրոֆեսիոնալ ունակությունների նկատմամբ։ Եթե մարդիկ ձգվեն, պարապեն և ապահովեն դա, նրանք աշխատանք կունենան։ Այսինքն կարող ենք ենթադրել, որ ոչ միայն դուրսից կգան մասնագետներ, նաև այստեղի մասնագետներ կվերապատրաստվեն։ Միանշանակ պարտադիր պետք է վերապատրաստվեն։ Մարզական ու առողջապահական ծրագրերի կողքին մարզի զարգացման ուղղություն է դիտարկվում նաև IT ոլորտը, նախագահ ներկայ Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի բացման առողջությանը, որի հիմնական ծրագիրն իրականացվել է Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից ծրագրակցությունների ինկուբատոր հիմնադրամի միջոցով։ Ծրագիրն ուղղված է Վանաձորում ժամանակակից գիտելիքահենք և ինովացիոն ենթակառուցվածքներով հագեցած տեխնոլոգիական կենտրոնի ստեղծմանը։ Օտարերկրյա ներդրումների ներգրավմանը, որակյալ տեխնոլոգիական մասնակիցների պատրաստմանն ու վերապատրաստմանը, ինչպես նաև մարզի սկսնակ ընկերություններին և անհատ ձեռնարկատերերի բիզնես աջակցության տրամադրմանը։ Տեղեկատվական տեխնոլոգիաների կիրառումը բոլոր ոլորտներում ներկայացվեցին սարքավորումներ, որը օգտագործում է գազի, ջրի, խողովակների մեջ ճնշումները ստուգելու, կարգավորելու շատ տարբեր կա հաստոցաշինության մեջ, այսինքն տնտեսության բոլոր ոլորտներում կիրականացվում։ Նախագահը ծանոթացավ ստեղծված պայմաններին, ընձեռած հնարավորություններին, իրականացվող ծրագրերին ու զարգացման հրանկարին։ Կենտրոնում արդեն գործող տեղեկատվական տեխնոլոգիաների և ճարտարագիտական ոլորտների ուսումնական լաբորատորիաները, քսնակ թիմերի համար ստեղծված համատեղ աշխատանքային տարածքը, մետաղամշակման գերժամանակակից սարքավորումներով հագեցած լաբորատորիան, արտադրանքների ու լուծումների մշակման ուղիները նորարարության զարգացման մարզում ներկայացվում է երկրի ղեկավար։ Կենտրոնը իրականում փոխելու է կրթության մակարդակը, կյանքի մակարդակը, հնարավորություն է ստեղծելու Լոռու մարզի բնակիչներին, ոչ միայն Վանաձորի, կարողանալ ստեղծել սեփական բիզնես, աշխատել, և նաև ես կարծում եմ կենտրոնը հնարավորություն կստեղծի ներգաղթի, թեև շատ բարձր տեխնոլոգիական մասնագետներ այսօր իրենց չգտնելով մարզերում գնում են Երևան կամ չգտնելով Երևան գնում են արտերկիր։ Այս մոդելը մեր մոտ հաջողվեց Երևանում, ձեռնարկությունը ինկուբատոր հիմնադրամը ստեղծվեց 2002 թվականին, 2014-ին Գյումրիում, և սա մյուս քայլն է Հայաստանը դարձնել տեխնոլոգիական կենտրոն ոչ միայն տարածաշրջանի, այլ ամբողջ աշխարհի համար։ Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի գործունեության արդյունքում կձևավորվեն առնվազն 150 ուղակի և 1000 անուղակի աշխատատեղեր շուրջ 300,000 դրամ միջին ամսական աշխատավարձով։ Տարեկան կպատրաստվի և կվերապատրաստվի առնվազն 500 մասնագետ, աջակցություն կստանան տարեկան առնվազն 50 թիմ ու կազմակերպություն։ Տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը Մարսպետ Արթուրն Ալմանդյանը արդյունաբերական մարզի զարգացման ուղիներից մեկն է համարում։ Տեխնոլոգիական կենտրոնը Վանաձորի տնտեսության մեջ շրջադարձային քայլ էր, և ես համոզված եմ, որ առաջիկա ամիսներին, տարիներին դուք կտեսնեք, թե Վանաձորի տնտեսության զարգացման մեջ ինչ դրական զգալի տեղաշարժ է լինելու։ Բնականաբար մենք տնտեսության զարգացումը շեշտը չենք դնում միայն տեխնոլոգիական կենտրոնների վրա, ՏՏ ոլորտի վրա, բայց համոզված ենք, որ տեխնոլոգիական կենտրոնը իր հետ զարգացնելու է նաև մնացած ենթակառուցվածքները։ Նորարարության մասին խոսելով Արթուրն Ալբանդյանը նշեց նաև Թումո կենտրոնի մասին, որի շուրջ այս պահին տարվում են բանակցություններ Սիմոնյան հիմնադրամի և բարերարների հետ։ Վանաձորում Թումո կենտրոնի ստեղծելու հեռանկարը շատ չի հեռում։ Քաղաքապետարանի հետ զուգահեռ աշխատանքներ են տարվում, որպեսզի հիմնադրամին հատկացվի հողատարածք, և ես համոզված եմ, որ մոտ ապագայում կսկսվի նաև Թումո կենտրոնի շինարարական աշխատանքները։ Այս առումով ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ մարզում մի կարևոր ծրագիր ևս իրականացվում է Թումանյանի տարածաշրջանում, դա Smart կենտրոնի կառուցումն է, որը իրականացվում է Մանուկներ հիմնադրամի անմիջական ֆինանսավորմամբ, և 2017 թվականին այն նույնպես կավարտվի, և ես համոզված եմ, որ այս տեղեկատվական տեխնոլոգիաների շղթան նախնական կփակվի, և վստահ լինելով, որ նաև այն կտարածվի այլ համայնքներում, այդ թվում նաև գյուղական համայնքներում։ Լոռու մարզ կատարած IT ավարտին նախագահ Սերժ Սարգսյանը Եղևնի է տնկում Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի բակում։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։